Սիրելի եղբայրներ եւ քույրեր, բարև ձեզ, Աստված ձեզ բահե, Աստված միշտ երջանիկ բահե ձեր կյանքի մեջ, քանի որ Աստված մեզ ստեղծեց երջանիկ լալու համար։ Այսօր պիտի խոսենք սիրելիներ 6-րդ պատվիրանի մասին, որ մեզի կպատվիրե, որ չշնանք, մի շնար։ Աստված շատ լավ գիտենք իբր քրիստոնյաներ, եթե քիչ մեր գրոնքեն գաղափար ունենք, գիտենք, որ Աստված սեր է, Աստված հաղորդություն է, Աստված երրորդություն է, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի է։ Եվ այս հաղորդությունը, այս միությունը, որ ունի ինքն իր մեջ Աստված, մեզի հաղորդեց, երբ որ մեզ ստեղծեց։ Սուրբ Գիրքը գսե, արու եւ էկ ստեղծեց Աստված եւ օրնեց մարդկությունը։ Արու եւ էկ, որպեսի միանալով իր արու, նոր ստեղծագործությունը գադարել, նոր առաջակորձությունը գա, ինչպես Քրիստոս Աստված առաջակորձությունը գադարեց, մենք էլ կմասնակցենք առաջակորձության։ Ադոր համար Սուրբ ամուսնությունը դվավ մեզի Աստված, որպեսզի ադոր ձիրեններս մենք իր առաջակորձության մենք էլ մասնակցենք եւ անշուշտ որդի ձունություն ունենանք երբ որ ամուսնության մեջ։ Սիրելիներ, մենք ասենք Աստված սեր է, եւ եթե սիրո մեջ ենք, ուրեմն Աստծո մեջ ենք։ Եվ Աստված մեր սրդի մեջ, Աստված հաղորդություն է, Աստված իր պատկերին եւ նմանության համաձայն մեզ ստեղծած է։ Եվ ստեղծեց եւ սավ, աջեցեք եւ բազմացեք։ Այրը եւ գինը դարբեր ստեղծված են սիրելիներ։ Իրարու չեն, այո, գնմանինք Աստծո պատկերին համաձայն են, բայց մենք իբր մարմին իրարու չենք նմանի, բայց իրար զիրար կամ փոխչացան ենք։ Մարդը եւ գինը իրար զիրար կամ փոխչացան են։ Հիմա ինձ պիտի հարցնեք, թե ինչու խոսենք այսօր մասին։ Հիմա պիտի տեսնենք, թե ինչու մասին խոսենք այդ օր մասին, քանի որ ամուսնության մեջ մենք քրիստոնյաներս գահսկնանք սերային հարաբերությունը իբր լավ հարաբերություն։ Բայց ամուսնուտն է դուրս, ընդանիք է դուրս, ադիգա մեղք գտարնա։ Մենք շատ լավ գիտենք, որ շնությունը սիրելին է, fornication-ը, ամուսնության է դուրս, մարմնային, սերային միություն, հարաբերություն մնե ամուրի մարդումը եւ գնոջը միջև։ Ուրեմն ամուսնության է դուրս եղած փամնե, ուրեմն մեղք է։ Բայց եթե ամուսնության ձիրը ներս եղած լա, ադիգա, ադիգա օրնություն է, ադիգա եղած է, որպեսզի մենք աջինք եւ բազմանանք։ Հիսուս եկավ սիրելիներ աս աշխարհ առաջակորձությունը վերահաստատելու համար։ Իր սկզբնական անշուշտ մաքրության մեջ, քանի որ մենք ստեղծվեցանք որպես մաքուր արարածներ, հետո մեղքը մտավ մեր մեջ եւ մենք սկսանք մեղանչել։ Լերան կարոզի մեջ Քրիստոս Աստծո ձեռագիրը գմեգնապանե։ Լսած եք, որ սերը ցեզի սվերը մի շնար, բայց ես գսեմ, ով որ ցանգանալու դիմով նայե գնոջը, արդեն անոր հետ շնացավ իր սրդի մեջ։ Մատթեոս գլուխ 5 համարներ 27 եւ 28։ Եվ ասավ մեզի Աստված, մարդ թող չպաժնե ինչ որ Աստված միացուց։ Եկեղեցին 6-րդ պատվիրանը, այս պատվիրանը, որ ասինք մի շնար, ըմբռնած է միշտ իբրե պատվիրանը, որ գպովանտագի մարդկային սերագանության ամբողջությունը։ Մարդը զդարբեր ստեղծված է, գինը դարբեր ստեղծված է, բայց իրար զիրար կամ փոխչացնեն եւ գլրացնեն, իրարու այնպես կամ փոխչացնեն, որ գադարյալ գտարնան, գտարնան մեկ մարմին, գտարնան մեկ հոգի, գտարնան միաշունչ, գտարնան միախորուրդ, գտարնան մեկ ծրագիր։ Սիրելիներ, այս պատվիրանի մեջ, պատվիրանի մասին խոսելու ժամանակ մեր միտքը գուկան զանազան մեղքեր, որ մարդկությունը գրնա գադարել այս աշխարի վրա, երբ որ հերացած է Աստուծո, այն որ Աստուծո մեջ է սիրելիներ, եւ Աստված իր մեջն է, չի գրնար մեղանչել, մեղքը չի գիտեր ինչ ասել, բայց երբ որ հերիոնք Աստուծո, այնա դեմ գմեղանչենք, քանի որ մենք ագնախպյուր են հերույենք, մեր փարիքեն հերույենք, ուրեմն չարիքը կգադարենք։
Arachin mehke vor gadarvi ais meds mehkin shnutyan dziren ners pghcha khogutyunne the lust the sin of lust gesen anklereno serain hajuyka paroyabes angarke yerp aniga pndrvadze inkniren hamar voch te vorte zunutyan esikn zavagner unenalu gam mianalu iraru het Asi că miutian ne badagă ciga, vorte zânutian ne badagă ciga, e gat zemi miain, mer marmnagan până asneră cu hațănelu hamar. Asi ori găsem pe cea hoțian mehcă, the sin of lust. Iar gort mehcă, vor azi zirem meci, zirem meci norengina, adică chiciutiune, masturbation. Masturbation în ce sirelină? Chiciutiune, gamovin, cărcruțiun mene, Ձննտական կործարաններում անգե հաջույք քաղելու համար այսինքն ինքն իրեն համար նպատակ է հաջույքը եւ ոչ թե գառնենք հաջույքը ձննտապերության կամ ձննտական այն նպատակը հետապնդելու համար այլ գուզենք միմյան հաջույք ունենալ մենք մեր հետ Ուրեմն ադիգլա անսնասիրական արարքմա, անսնասիրական կործմը եւ ադոր գսեն քիչություն մաստուրբեյշն։ Գամովին քրքրություն մնե մեր ձնտական կործարաներուն անգեմի միան հաջուկ քաղելու համար։ Ադիգա անսնասիրությունը սիրելն է։ Շնության մասին արդեն խոսեցանք, որ շնությունը ամուսնութենե թուրս մարմնային, սերային հարաբերություն միություն մնե ամուրի մարդում եւ գնոջ միջը։ Բորունգակրությունը գա սիրելին, պորնոգրաֆին գա, հիմա շատ տարածված է պորնոգրաֆին սիրելին։ Ամեն դեղ, եվ ասոր շատ ուշադրություն պիտի ունենք ձեր զավակները այսպիսի գայքեչերու վրա չերտան, որովհետև ադիգա գխատարե, գխապանե իրենց միտքը, իրենց տասիրագությունը եւ դարբեր ձևով գհասկնան սերային հարաբերությունը։ Ուրեմն ինչ է պորնոգրաֆին։ Սերային իրական Իրական միուտ, այսինքն հարաբերություն, կամ գեղձված արարքներ, որ անցերը իրարու միջև գգադարեն եւ գողագիցներում մդերմութենե դուրս կհանեն եւ ազատագամ ծևով երրորդ անցերու գծուցատրեն։ Այսինքն, այն որ պորնոգրաֆի, ասենք, այս աշխարի մեջ է կամ Voieve și alti tidagam paneru hamargene, adică gine vorbesi, ierort meti de nou, adică kirkirvi, e mehke gadare, e mehki meci ina. Isk anunț mehki in ce pornografii gadaroneru, irenț marmine gadzahen sireline. Ai marmine vor sârputiun sârpoțe, vor troșmăvadze, vor măgărdăvadze, vor betke la penagarană sârpochiin, gătarțenen, corzicmă, mimian, marmnagan, հաջույքներ գծախեն իրենց մարմինը որպեսի կողունագությունը ստանան գամ սերային գամ ալտրամագան նյութական ուրեմն ասիգա մեծ մեղքը ուշադրություն պիտի ունենք շատ տարածված է ոմանք ասեն եպա մեջ է խնդիր չէ նայլը ասիգա ամեն եթե մեկ անգամ նայեմ երկու անգամ նայեմ երեք երրորդ անգամ նայեմ ինչ կլա իմ աչքերս գխատարվի իմ միտքս իմ հոգիս իմ սիրտս եւ մեղքը երբ որ գադարվի Adică meți mehk mene sirelin. Urem în șat ușatruțiun bidi gadare. Prostituțiun nalga. Sirelin. Prostituțiun e pornografin, e pe mine iraru gabbazen, ca ni vor prostituțiună, ain arar că ne borungutiun ai sincân, ain arar că ne vor im serain garogutiun neres, corzaran neres, gcorzadzem, mimiain ipercorzic hajuki. Հաջույքի կորձիկ մը կկորձած եմ ադիգա, նյութագյան շահմը աբահովելու համար, կամ մեգումը հաջույք պատճարելու համար եվ այն պատճարները շատ են, անշուշտ բորունգության պատճարները շատ են, երբեմն մեկը շատ աղքատ կլա, ինչպես երրորդ աշխարհի երկիրներու մեջ կրնանք դեսնե, ոմանք անչափ դեսպերտ վիճակի մեջ են, որ հույս չունին կյանքի, ուրիշ է կամ ուտ չունին, կամ ցկված են, մեկը իրենց չի նայի, կստվին այս մեղքի մեջ ինալ, որպեսի իրենց կյանքը ապահովեն։ Բռնապարումը գա սիրելիներ, որ մեծ մեղք է նաև, բռնապարում կնշանակե rape, երբ որ մեկը բռնի գերբով մութ կործե անցիմը սերային մդերմության մեջ։ Այսինքն, մեկը որ անմեղ գեցեր է դեղմը,
մեկը կամ խումբով գարցագին վրան, որպեսի զինքը բռնապարեն։ Ասիկա մեծ մեղք է, ռիպը մեծ մեղք է, քանի որ գամովին գադարված կործմը չէ, այլ մեկը կստիպվի ընդունիլ պամմը, որ ինքը չուզեր, ստիպող ապար։ Ուրեմն մենք ուշադրություն պիտնենք մեր զավակներում, որ թուրսերը չեն սիրելիներ, քանի որ իրենց մարմինը, իրենց հոգին վտանգի մեջ դրած գլա։ Կա նաև միասերականության մեղքը, homosexuality, ադիկա գհայի այն հարաբերություններուն մարդոց կամ գիներու միջև, որոնք նույն սերի հանդեպ սերային էքսկլյուսիվ դարամերժ և քերագշիր պրեդամենտ կաշողականություն գսկա։ Այսինքն, դղամարդիկ իրարու հանդեպ սերային կաշողականություն գսկա միմիան։ Գիներու հետ չեն ուզեր հարաբերություն ունենալ։ Կամ երկու գիներ իրարու հանդեպ միմիան իրարու հանդեպ կաշողականություն գրնան սկալ։ Ադոր մեջ այլ սիրելիներ ուշադրություն պիտնենք, ասիկա մեծ մեղք է, քանի որ հիմա շատեր կան ընկերության մեջ, որ գուզեն մեզի հասկացնել, որ ամուսնությունը դղամարդու և աղջկա գնոջ միջև հարաբերություն միայն չէ, այլ ընտանիքը կարելի է հաստատել երկու դղաներու միջև կամ երկու աղջիկներու միջև։ Որեն ասիկա ընդունելի չէ սիրելիներ, քանի որ Աստված արու և էկ ստեղծեց մարդը, չէ ստեղծեց մարդ և մարդ, կամ գին և գին, այլ զանազանություն տրավ։ Եվ այս միասերականության մեղքին դեմ շատ կրված է Սուրբ Գիրքի մեջ, եթե առնենք Ձնունդոց գիրքը, գարտանք Ադոր մասին 19-րդ գլխում մեջ այս մեղքի մասին, ուր տադաբարդված է, եթե առնենք Նոր գդագարանը, Սուրբ Պողոսի անշուշտ նամակները, Հռոմեացիներուն ուղված թուղթի մեջ, անշուշտ առաջին գլուխը 24-րդ մինչև 27-րդ համարները, ինչպես Կորինթացիներ ուղված առաջին թուղթը, 6-րդ գլուխը և 9-րդ համարենը սկսյալ գրնանք գարտալ այս մեղքին մասին, ինչպես Դիմոթեոսի առաջին թուղթը, առաջին գլուխը 10-րդ համարը։ Ուրեմն գիտեսնենք, որ Սուրբ Գիրքի մեջ այս մեղքը նկարագրված է իբր անգարկություն։ Սիրելիներ, որպեսզի ընտանիքը հաջողություն գտնի, որպեսզի մենք մեր սերային կարողությունները, որ կա մեր մեջ, մեր սրդի մեջ, մեր մարմինի մեջ, մեր խելքի մեջ, ադոնք պետք է հունավորվին ամուսնության խորհրդի մեջ։ Կամ եթե ամուսնացած չենք, համբերենք մինչև ամուսնանանք, կամ եթե ուրիշ կյանքին նվիրված ենք, մեր այն վիճակը ուրեմն հարկենք և ասոցում ենք խնդրենք, որ մեզի ուշ կարողություն դա, որ միշտ հավադարի մլը, մի շնարգս է 6-րդ պատվիրանը, մակուր բահ է սիրտը, մակուր բահ է աչկը, մակուր բահ է խելքը, մակուր բահ է պերանը, որպեսի միշտ մակուրը լաս։ Չմոռնանք, որ մենք մգրդված և թրոշմված մարդիկ ենք, Սուրբ Հոգիով օծված մարդիկ ենք, և այն, որ օծված է Սուրբ Հոգիով, միշտ մակուր կմնա։ Հավադարմություն կբահանջի ամուսնությունը, ամեն բան հավադարմություն կբահանջի։ Ուրեմն հավադարիմ ըլլանք մեր գոչումին, հավադարիմ ըլլանք Աստծո, և հավադարիմ ըլլանք այն վիճակին, որում մեջ մենք հիմա գտնվինք, քանի որ Աստված բոլորս ալ նպատակի համար ստեղծած է։ Ո՞վ է նպատակը, որ գուզենք հետապնդել, եթե Աստծո կամքին համաձայնը, ադիգա լավ է, փորձենք հեռանալ և գրնանք հեռանալ, քանի որ Աստված մեզի միշտ կօգնի, որպեսզի մենք մեղքերից ծերպազատվինք, կամ փորձություններից ծերպազատվինք։ Գիհիշենք այն խոսքը, որ Սուրբ Պողոս գսե Կորինթացիներ առաջին թուղթի մեջ 10-րդ գլուխը, ուր գսե Աստված նույնիսկ եթե փորձությունը արդոնե, որ գոյություն ունի աշխարի վրա, բայց մեզի ալ ուժ տված է, որ այն փորձության մենք հաղթահարենք։ Բոլորս ալ ուժ ունենք հաղթահարելու մեր փորձություններում, մեր ունակություններում, մեր դժվարություններում և բոլոր փորձությունները անշուշտ կան ու գերտան, բայց եթե մենք արմադացած ենք Քրիստոսի վրա, եթե Քրիստոս մեր մեջն է և մենք անոր մեջ, ուրեմն մեր կյանքը իր մեգը կաղենք և մեր օրնությունները իր մեգը կաղենք և ինքը անպայման մեզ գորն է։ Աստված ձեզ օրնե բոլորդ և Աստված ձեր ընտանիքները բայց ձեր զավակները, չմոռնաք ուշադրություն ունենալ ձեր զավակներուն, որպեսզի ոևէ
մեղքի մեջ չինան և մաքուր մնան։ Ամեն։